Մինչև Հայաստան գալը երազում էի հայերի հանդիպել, այնտեղ Ճապոնիայում ծագումով 3 հայերի եմ ճանաչում։ Եթե դուք ճանաչում եք այնտեղ ապրող հայերի, կխնդրեմ կոնտակտները տալ։ Իրականում շատ ուրախ եմ այստեղ գտնվելու համար։ Հայաստանում բացահայտելու դեռ շատ բան ունեմ։ Իմ բախտը բերել է, քանի որ ես ուսանել եմ Արաքս Մանսուրյանի մոտ, նրա շնորհիվ ոչ միայն երաժշտությունն է ինձ համար բացահայտում, այլ նաև Հայաստանը։ Հայաստան գալը ինձ համար երազանք էր, ուրախ եմ, որ երազանքս հենց այսպես կատարվեց։ Երաժշտությունը համախմբող ուժ է, մենք բոլորս համախմբվել ենք մի նպատակի շուրջ։ Մայիս հասկացավ, թե ես չեմ կարող օգնել հերոստացեցից, քանի որ տեսնում եմ օստրախի կոգանին, դա շատ բարձր լավագույն ջութակարներն են եղել ժամանակին, եւ ջութակի ձայները ինձ համար մոգական են եղել միշտ։ Լսելով այդ հնչյունները, մայրս հասկացա, որ ես պետք է ջութակի դինամ։ Ընտանիքն ինձ համար միշտ առաջնային է եղել կյանքում։ Կարող եմ ասել, որ հիմա իմ ընտանիքը սա է, մի յուրահատուկ ընտանիք է, հետաքրքիր անդամներով։ Համոզված եմ, որ այդ օրը միայն մենք վեցս չենք լինելու, այլ ամբողջ Հայաստանն է մեր հետ լինելու, եւ համոզված եղեք, որ մենք միասին կպայթեցնենք դահլիճը։ Երբ Եթովպիայում ինձ հարցնում են, թե որտեղացի եմ, ասում են Եթովպացի եմ։ Միշտ չէին հավատում, ասում էին նման չես տեղացիներին։ Դե հայկական քիթս մատնում էր։ Տարիներ շարունակ սովորում էի բժշկություն, բայց հետո հասկացա, որ իմ իսկական ճանապարհը երաժշտությունն է։ Համոզված եմ, որ մեր մեսիջը երաժշտության միջոցով տեղ կհասնի։ Մեր հիմնական ուղերձը սերն է եւ խաղաղությունը։